Երևանի ժամանակով զրուցաշարն է Factor TV-ի եթերում բարև ձեզ։ Մեր զրուցակիցը այսօր վիրուսաբան, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի գիտաշխատող Հովակիմ Զաքարյանն է։ Ողջույն, պարոն Զաքարյան։ Պարոն Զաքարյան, այս տարի գիտության ֆինանսավորումը նախորդ տարվա համեմատ 83%-ով աճել է 25 միլիարդ դրամով։ Սա կարող է լուրջ փոփոխությունների հանգեցնել ոլորտում։ Բնականաբար ֆինանսավորման ավելացումը պետք է որ դրական որոշակի ազդեցություն ունենա, կապված նրանից իհարկե, թե ֆինանսների ավելացումը դու ինչպես ես ծախսում, որովհետև կարող ես միայն աշխատավարձների բարձրացում անել, որը էլի շատ կարևոր է իհարկե, բայց դա շատ մեծ ազդեցություն չի ունենալու։ Կարող ես որոշակի թիրախային ծրագրեր իրականացնել եւ այդ դեպքում ավելի մեծ ազդեցություն ակնկալել։ Միանշանակ ֆինանսավորման ավելացումը պետք է, եւ նույնիսկ այսպիսի ավելացումը դեռևս բավարար չէ, որովհետեւ տարիներ շարունակ մենք խոսում ենք այն մասին, որ ֆինանսավորումը գիտությանը հատկացվող պետության կողմից պետք է լինի առնվազն հնայի 1%-ի չափով։ Այսօր մենք հեռու ենք այդ ցուցանիշից դեռևս, եւ բավական շատ հեռու ենք։ Հետևաբար, եթե ուզում ենք հասնել գոնե հնայի 1%-ին, պետք է առաջիկա 3-4 տարիների ընթացքում նույն տեմպերով ավելացնենք ֆինանսավորումը, բայց ելի եմ կրկնում, ֆինանսավորման ավելացմանը զուգահեռ պետք է շատ ճիշտ թիրախային ծրագրեր իրականացնել գիտության ոլորտում, որպեսզի հնարավոր լինի թե ենթակառուցվածքները բարելավել, բերել ժամանակակից վիճակի, որը անհրաժեշտ է ունենալ, թե մարդկային ռեսուրսների հարցը լուծել։ Սրանք են երկու գլխավոր խնդիրներն են, որոնք այսօր համակարգում կան, եւ առանց այդ խնդիրների լուծման հնարավոր չի լինելու վաղը ակնկալել որոշակի արդյունք։ Այսօր Հայաստանում շուրջ 4000 ակտիվ աշխատող գիտաշխատող ունենք, բայց երբ որ նայում ենք հայտնագործությունների թիվը, հեղինակավոր ամսագրերում տպագրվող հոդվածները, դրանք այնքան էլ տեսանելի չեն, ինչու՞։ Կա մոտ 4000 գիտաշխատող, բայց այնպես չէ, որ այդ բոլոր գիտաշխատողները ակտիվ գիտաշխատողներ են։ Հենց դրա մասին է։ Այսինքն, եթե մենք նայենք ակտիվ գիտաշխատողներին, որոնց արած արդյունքները գիտական տպագրվում են միջազգային հանդեսներում, այդ գիտաշխատողների թվականակը շատ ավելի քիչ է։ Եվ երբ որ ես խոսում եմ, որ մենք մարդկային ռեսուրսի խնդիր ունենք, մենք առաջին հերթին, այո, ունենք հենց այդպիսի գիտնականներ, այսինքն ակտիվ աշխատող գիտնականների լուրջ բաց, որը պետք է ամեն կերպ համալրել։ Ինչու շատ չի երևում նրանց արդյունքները, պատասխանելու համար այդ հարցին պետք է գնանք հետ ձեր առաջի հարցին, որովհետև տարիներ շարունակ համակարգը գերթեր ֆինանսավորված վիճակում է գտնվում։ Երբ որ մենք ասում ենք հնայի 1%, հիմա ինքը հնայի 1%-ից մոտ 3 անգամ ավելի քիչ է, եւ տասնամյակներ այդպես է եղել։ Հետևաբար, եթե մի ոլորտը թեր ֆինանսավորած եք պահում տասնամյակներ, ինձ թվում է շատ այսպես անտեղի ակնկալել, որ այդ ոլորտի մասնագետները պետք է շատ լավ արդյունքներ ցույց տան։ Իհարկե բացառություններ կլինեն, հասկանում ենք, եւ կան բացառություններ, կան բացառիկ լաբորատորիաներ կամ նույնիսկ առանցին վերցրած ինչ-որ ինստիտուտներ, որոնք նույնիսկ եղած վատ պայմաններում կարողանում են որոշակի արդյունք ցույց տալ, բայց դրանք բացառություններ են, իսկ սովորաբար համակարգը ոչ թե բացառությունների վրա է կազմվում, այլ ընդհանրության, այլ մեծամասնության վրա։ Իսկ մեծամասնության պարագայում այն է վիճակը, ինչ որ մենք ունենք։ Մի առիթով նշել եք, որ մեր գիտության խնդիրներից գլխավորը այն է, որ մենք այսօր մտքի ճգնաժամ ունենք, այ ինչպես դուրս գալ այդ ճահճացումից։ Մտքի ճգնաժամից դուրս գալու համար պետք է նոր միտք ունենալ գիտության ոլորտում, այսինքն մարդիկ, որոնք նոր միտք են ծնում։ Հետևաբար նորից գալիս ենք մարդկային ռեսուրսի խնդրին, որ ակտիվ գիտնականների թվականը պետք է ավելանա գիտության ոլորտում։ Օրինակի համար ամենաարագ ճանապարհը ոնց այդ հարցը կարելի է լուծել, կազմակերպել գիտնականների ներգաղթ, այսինքն Հայաստանը պետք է կարողանա ապահովել այնպիսի պայմաններ գիտական գործունեության համար, այնպիսի լավ պայմաններ, որ արտասահմանից գիտնականները անկախ տարիքից կարող են երիտասարդ լինել, կարող են միջին տարիքի, բայց իրենք ցանկանան տեղափոխվել Հայաստան եւ Հայաստանում շարունակել իրենց գիտական կարիերան։ Դա ամենաարագ ճանապարհն է, դա այն ճանապարհն է, որոնք շատ երկրներ գնացել են։ Դա մի ճանապարհն է, ավելի երկարաժամկետ
տեսակետից պետք է սեփական կադրերը պատրաստել նոր գիտնականներ, բայց դա շատ երկարատև է, այսինքն որպեսզի դու վերջում ունենաս գիտնական, որը ակտիվ գիտական գործունեությամբ է զբաղվում, դրա համար առնվազն 10 տարի ժամանակ է պետք։ Մենք այդ ժամանակը այս պահին չունենք, եւ հետեւաբար ալտերնատիվ միակ ճանապարհը մնում է ատասամանից գիտնականների, եւ ընդ որում ես այստեղ չեմ ասում հայազգի, ընդհանրապես ազգությունը երկրորդական է, հա, լավ գիտնականների ներհոսք ապահովելը։ Սա պետք է լինի թիվ 1 խնդիրը, եւ թիվ 1 խնդիրը ոչ միայն գիտության ոլորտի համակարգողների համար, այլ ընդհանրապես պետության, երկրի ղեկավարության թիվ 1 առաջնահերթությունը պետք է լինի, եթե մենք ուզում ենք ունենալ վաղը գիտություն։ Ես մի փոքր նույնիսկ ավելի հեռուն եի ուզում գնալ ու ասել, երբ է հնարավոր, որ հայաստանաբնակ գիտնական առանանա օրինակ Նոբելյան մրցանակի։ Գիտեք, ինչ Նոբելյան մրցանակի առանանալը դա բացարձակ որևէ այսպես նպատակ չպետք է լինի, հա։ Արդյունքը առանանա, բայց մինչև Նոբելյան մրցանակին հասնելը պետք է այնպիսի միջավայր լինի Հայաստանում, հայկական գիտական միջավայրում, որտեղ ծնված նոր գաղափարները եւ նոր արդյունքները այնպիսի հեղափոխություն առաջացնեն իրենց ոլորտում, որ հետագայում դրանք պարգևատրվեն ինչ որ մրցանակով, այդ թվում եւ Նոբելյանով։ Միգուցե մի օր լինի, բայց դրան հասնելուց առաջ մենք շատ երկար ճանապարհ ունենք անցնելու։ Եվ բացի այդ, գիտեք, բազմաթիվ երկրներ կան այսօր, որոնք ունեն շատ ավելի լավ գիտություն, քան Հայաստանը, բայց իրենք չունեն Նոբելյան մրցանակակիրներ։ Այսինքն դա իրականում կրիտերիա չի, որ դու լավ գիտություն ունես թե չունես։ Լավ բան է մրցանակը, բայց մրցանակից առաջ շատ ավելի կարևոր խնդիրներ կան, որոնք պետք է լուծվեն ոլորտում։ Դուք մասնագիտությամբ հենց վիրուսաբան եք, այն պահից սկսած, ինչ կորոնավիրուսը աշխարհում գլուխ բարձրացրեց, Հայաստանում ինչ խնդիրների եք բախվել։ Գիտեք, խնդիրները նույնն էին մինչև 20 թվականն էլ, այսինքն քանի որ ես ոլորտի մեջ բավական երկար ժամանակ եմ, եւ առաջի բանը, որ ինձ համար հայտնի է, նույնիսկ մինչև կորոնավիրուսի համավարակը, դա այն է, որ մասնագետներ չկան Հայաստանում։ Այսինքն վիրուսաբանությամբ ակտիվ զբաղվող ընդամենը երկու լաբորատորիա, որոնցից մեկը մենք ենք, մեր իմ լաբորատորիան է, եւ դա շատ քիչ է։ Նույնիսկ Հայաստանի նման փոքր երկրում վիրուսաբանությամբ, մարդու վիրուսներով, կենդանիների վիրուսներով զբաղվող լաբորատորիաների թիվը առնվազն մի քանի անգամ ավել պետք է լինի, եթե մենք ուզում ենք լավ մասնագետներ ունենալ, որոնք այդպիսի ճգնաժամային իրավիճակներում կարող են թե խորհրդատվական մակարդակով, թե մասնագիտական որոշակի գործունեությամբ նպաստեն իրավիճակի, ուրեմն, բարելավմանը։ Համավարակը ընդհանրապես ցույց տվեց այն պատկերը, որը ես անձամբ գոնե գիտեի միջև համավարակն էլ, որ Հայաստանում չկան մասնագետներ, որ Հայաստանում նույնիսկ համաճարակաբանության գծով, ոչ թե վիրուսաբանության, համաճարակաբանության գծով շատ քիչ թվով լավ մասնագետներ կան, եւ հետեւաբար այն մարմինները, որոնք պետք է որոշումներ կայացնեին, խոսքը առաջին հերթին առողջապահության ոլորտի մարմինների մասին է, այդ որոշումները պետք է կայացնեին նաեւ այդ մասնագետների խորհրդների հիման վրա, մենք տեսանք ինչպիսի որոշումներ կայացրեցին, եւ դրա արդյունքներն էլ մենք ըստ էության տեսանք։ Բայց ժամանակին ունենինք, չէ՞, համապատասխան ինստիտուտը, որը ցավոք փակվեց։ Հայաստանի նման երկիրը, որը գտնվում է նման ռեգիոնում, նման հարևաններով շրջապատված, ինքը պետք է ունենա կենսաբանության հետ կապված մի շարք կենտրոններ, որոնք ապահովում են երկրի անվտանգությունը, հա։ Խոսքը կենսաբանական լաբորատորիաներն են, որոնցում աշխատում են հատուկ վտանգավոր տարբեր տեսակի աղտածիների հետ։ Եթե մենք չունենք նման լաբորատորիաներ եւ չունենք նման մասնագետներ, մեր անվտանգությունը առնվազն այդ առումով շատ լուրջ խնդիրների առջև է կանգնած։ Համավարակը ընդհանրը եկավ դա ապացուցելու գլոբալ առումով, բայց մենք երբեք չենք կարող բացառել լոկալ իրավիճակները, երբ որ կարող են մեր հանդեպ կիրառվեն որոշակի, այսպես ասենք, վտանգներ, հա, որոշակի կենսաբանական ազդեցություններ, եւ մենք դրան պետք է պատրաստ լինենք։ Մենք երբեք չենք կարող մեր հույսը դնել միջազգային կոնվենցիաների վրա։ Կյանքը ցույց է տալիս, որ շատ միջազգային կոնվենցիաներ չեն աշխատում տարբեր իրավիճակներում։ Դրա համար միակ ձևը դա պատրաստված լինելն է։ Պատրաստված լինելու համար ավելի պետք է ունենալ լավ լաբորատորիաներ, լավ մասնագետներ, որոնք ճիշտ պահին կարող են ճիշտ իրենց խորհուրդներով եւ քայլերով ապահովել երկրի անվտանգությունը։ Օրինակ ինչ անվտանգային խնդիրների առջև կարող ենք կանգնել, պարոն Զաքարյան։ Օրինակ տարբեր վնասատուների, խոսքը օրինակի համար, եթե վիրուսների մասին ենք խոսում, վիրուսների կիրառումը Հայաստանի տարածքում,
եւ կենթանների համար վնասատու եւ մարդկանց։ Արդյոք դա հնարավոր է տեխնիկապես անել։ Իհարկե հնարավոր է։ Այսինքն դա նույնիսկ տեխնիկապես բարդ խնդիր չէ։ Արդյոք մեզ հարևան որոշ երկրներ դա չեն կարող անել։ Իհարկե կարող են անել։ Եվ միշտ դու պետք է պատրաստ լինես նման քայլին, բայց դրան պատրաստ լինելու համար պետք է ունենաս համապատասխան հնարավորությունները։ Այսինքն Հայաստանում գիտության նկատմամբ ձևավորված այդ վերաբերմունքը կարող է սպառնալ նաև տնտեսական համակարգի փլուզմանը։ Անվտանգությունը, տնտեսությունը, կրթությունը, այս մի քանի կարևորագույն ոլորտների հիմքում, եթե մենք ուզում ենք այդ ոլորտները գործեն եւ գործեն բարձր մակարդակով, դրանց հիմքում գտնվում է գիտությունը։ Եթե դու չունես գիտություն, եթե քո գիտությունը փլուզված է կամ ընդհանրապես չկա, հույս ունենալ, որ դու կունենաս բարձր կարգի անվտանգություն, կունենաս լավ կրթություն, կունենաս լավ առողջապահություն, կունենաս բարձր տեխնոլոգիաների հիման վրա կառուցված տնտեսություն, դրանք անհույս բաներ են։ Հասկանում եք, եթե դու չունես գիտություն, եթե նոր գիտելիք քո երկրում չի ծնվում, ապա դու չես կարող ունենալ այն իմ ասած ամեն ինչ, ինչ որ ես նոր թվարկեցի։ Սա այնքան պարզագույն ճշմարտություն է, որ ինձ թվում է նույնիսկ ապացուցման կարիք չունի։ Բայց ժամանակը մեր ցույց է տալիս, որ այս պարզ ճշմարտությունը շատ մարդիկ, հատկապես նրանք, որոնք որոշումներ կայացնելու հնարավորություններ ունեն, իրենց համար դա հասանելի չի, իրենք չեն հասկանում դա։ Այն որ գիտությունը կարող է ապահովել եւ հակառակը գիտության նկատմամբ այդ վերաբերմունքը կարող է փլուզել անվտանգային համակարգ։ Չեն գիտակցել վերջին 30 տարվա ընթացքում մեր որևէ կառավարություն, թե այնուամենայնիվ գտնվել են հատուկ այն դեպքերը։ Ամբողջությամբ ասել, որ չեն գիտակցել, ես այդպիսի համարձակություն չեմ վերցնի, բայց կարող եմ հստակ ասել, որ իրենց քայլերը գիտության ոլորտում ցույց են տալիս այն մասին, որ իրենց համար գիտությունը, գիտություն ունենալը դա գլխավոր առաջնահերթություններից մեկը չի եղել։ Այնինչ Հայաստանի նման երկրի համար թիվ 1 առաջնահերթությունը պետք է լինի ունենալ ժամանակակից գիտություն, որտեղ դրանից են բխում մնացած այն բոլոր ոլորտների բարձր մակարդակը եւ մրցակցային վիճակը, որում ես թվարկեցի։ Եթե դու չունես գիտություն, դու չես կարող ունենալ նույնիսկ ամենատարական նորմալ առողջապահություն, որտեղ քո մասնագետները չեն լինի լավ կրթված եւ կունենաս արդյունքում այնպիսի առողջապահություն, որը մենք հիմա ունենք ըստ էության։ Հիմա իրենց քայլերը ցույց են տալիս, որ իրենք չեն հետաքրքրված եղել գիտությամբ։ Արդյոք գիտակցաբար թե ոչ գիտակցաբար, ես չգիտեմ, իրենց պետք է հարցնեմ, բայց ունենք այն, ինչ որ մենք հիմա այսօր ունենք։ Դուք խոսեցիք նաև կրթական խնդիրներից։ Կրթական խնդիրները շատ սերտորեն եւ շղթայական կապված են գիտական խնդիրների հետ։ Մենք սովորեցինք տարիների ընթացքում, որ սա մի շղթա է, եւ առանց մեկը մյուսի կրթությունն ու գիտությունը գոյություն ունենալ պարզապես չեն կարող, եւ այն որ գիտությունը այսօր Հայաստանում շատ անմխիթար վիճակում է, դա շատ սերտ կապ ունի այն հանգամանքի հետ, որ կրթությունն էլ առանձնապես լավ վիճակում չէ։ Գիտեք, շատ դժվար է պատճառ հետևանքային այդ ձեր ասած կապը գտնել, բայց ես հակառակից կգնամ։ Քանի որ գիտությունը այսպիսի տխուր վիճակում է, եւ դրա հիմնական պատճառը եղել այն, որ տասնամյակներ շարունակ ըստ էության պետությունը անտեսել է գիտությունը որպես գլխավորագույն ոլորտներից մեկը, եւ քանի որ այսպիսի տխուր վիճակում է, ակնկալել, որ կրթությունը լավ վիճակում է լինելու, պետք չէ, հա։ Համասարաններում դասավանդող դասախոսները որպես կանոն պետք է լինեն ակտիվ գիտնականներ, եթե ուզում եք ունենալ մարդիկ, որոնք բարձր մակարդակի գիտելիք են մատուցում երիտասարդներին ուսանողներին։ Եթե քո դասախոսների բացարձակ մեծամասնությունը գիտությամբ չի զբաղվում, այլ միայն զուտ մեխանիկական դասավանդում է ակատարում, ակնկալել, որ այդ դասախոսները ամենաբարձր մակարդակի նոր գիտելիք են հաղորդելու, պետք չի։ Դա ամբողջ աշխարհում է այդպես։ Սովորաբար համասարաներում ամենաբարձր կարգի դասախոսները դրանք այն դասախոսներն են, որոնք նաև գիտական ակտիվ գործունեությամբ են զբաղված։ Հիմա, երբ որ համասարաններում գիտության վիճակը այն է, ինչ որ ունենք, եւ երբ որ համասարաններում դասախոսների մեծամասնությունը ակտիվ գիտնականներ չեն եւ գիտությամբ զբաղվող չեն, այլ մարդիկ են, որոնք տասնյակ ժամերի ծանրաբեռնվածությամբ ամեն օր ուղակի մտնում, լեկցիա են կարդում ու դուրս են գալիս, այդպիսի համասարաններում կրթության որակը բարձր չի կարող լինել։ Այդպիսի համասարաններից դուրս եկած երիտասարդները, իրենք նույնպես, եթե վաղը գնան օրինակ դպրոցում
ուսուցիչ լինեն, իրենք էլ չեն կարող լավ ուսուցիչներ լինել, որովհետև արդեն ի սկզբանե իրենց կրթական մակարդակը ցածրել։ Տեսնում եք, այսինքն իրար հետ այո փող կապակցված են, բայց կարևորը հասկանալ գլխավոր պատճառը որն է եւ որն են երկրորդական պատճառները։ Վերջին 30 տարում Հայաստանում կարծես թե ամեն ինչ արվեց, որպեսզի գիտնականի վարկանիշը անկում ապրի։ Սկսած ֆիլմերից, որտեղ ինժեներները կարող են ծաղրվել եւ օրինակ պիտակ կպներ, ինժեներ բալա, սկսած հումորային հաղորդումներից, որտեղ ամենահիմար մարդը ամենակիրթ մարդն է ներկայացվում, եւ վերջացած մյուս այլ հանգամանքներով։ Ինչ անել, որպեսզի գիտնականի համբավը վերադառնա եւ այնպեսի վերաբերմունք լինի, ինչպես օրինակ ժամանակին Վիկտոր Համբարձումյանի նկատմամբ էր, հա, մենք հաստատ հիմա ունենք բավական բաստակաշատ գիտնականներ, բայց որոնց նույնիսկ հանրությունը չի էլ ճանաչում։ Դե գիտեք ինչ, ընդհանուր պետական քաղաքականությունը պետք է փոխվի ամբողջ ոլորտի, ամբողջ բնակավարի նկատմամբ։ Երբ որ պետության առաջնահերթությունը դառնում է գիտությունը, կրթությունը, դրանից արդեն բխում են բազմաթիվ այնպիսի քայլեր, որոնց իրականացման դեպքում այլևս հնարավոր չի ունենալ սերիալներ, որտեղ կծաղրվի գիտնականը կամ կծաղրվի, ասենք, կիրթ ուսուցիչը։ Դա արդեն անհնար է դառնում այդպիսի միջավայրում, որովհետև հասարակությունը ինքը դա չի ընդունելու, հասարակության համար դա արդեն խորթ է լինելու։ Բայց երբ որ դուք տասնամյակներ շարունակ ապրում եք մի երկրում, որտեղ ըստ էության կրթված լինելը առանձնապես որևէ բան չի տալիս, հակառակը բազմաթիվ օրինակներ եք տեսնում, որ հաջողության հասնում են մարդիկ, որոնք առանձնապես չեն փայլում իրենց կրթական ցենզով, հա, այդպիսի հասարակության մեջ այդպիսի սերիալները արդեն բնական երևույթ են դառնում, այսինքն ինքնաբերաբար նաև ծնվում են սերիալներ, որտեղ կրթված մարդուն կարող են ծաղրել, որովհետև հայտնի է, որ ուսուցիչը կամ ինժեները 2 կոպեկով աշխատող ինչ-որ մարդ է, որը հավանաբար մի քիչ էլ նաև խենթ է, որ համաձայն է 2 կոպեկի դիմաց ինչ-որ աշխատանք անի, որովհետև նորմալ մարդը առանց կրթության էլ կգնա, լավ հարուստ կլինի, պետք չի կրթված լինել։ Վերաբերմունքի փոփոխությունը պետության վերելու է անպայման նրան, որ հասարակության մեջ կլինի տեղաշարժ, հասարակության ընկալման մեջ, հա, բայց այդ փոփոխությունը առաջին հերթին պետության վերևից է գալիս, ակնկալել որ փոփոխությունը կլինի ներքևից, անիմաստ է, որովհետև ներքևից նմանատիպ տեղաշարժեր չեն լինելու երբեք։ Երբ որ պետությունը կփոխի իր վերաբերմունքը, երբ որ պետությունը իր բոլոր գործիքներով ցույց կտա իր գլխավոր առաջնահերթությունները, այդ պարագայում այդ ձեր ասած երևույթներն էլ շատ կարճ ժամանակ հետո ուղղակի կվերանան։ Վերջին 4 տարում նկատել եք, որ պետությունը վերաբերմունք փոխի։ Ես առանձնապես դա չեմ նկատել, եւ հիմա դուք կարող եք հակադարձել, ասել, որ դե բա ոնց ֆինանսների ավելացումը, բայց գիտեք ինչ, պետք է հասկանալ մի բան, ֆինանսների ավելացումը ուղղակի որպեսի հետո դուք դա գովազդի վերածեք ու ասեք, որ դե ավելացնում ենք, տեսեք, դրանով կարևորում ենք գիտությունը, բավարար չէ։ Գիտության նկատմամբ վերաբերմունքը ոչ միայն ֆինանսներով է պայմանված, ֆինանսները շատ կարևոր է, բայց ընդհանուր ամբողջ քաղաքականությունը պետության պետք է փոխվի։ Եվ երբ որ այդ քաղաքականությունը փոխվում է, բնականաբար ֆինանսներն էլ այդ քաղաքականության արդյունքն են, երբ որ դու փոխում ես մոտեցումդ, փոխվում է նաև ֆինանսավորումը։ Ես առայժմ նման բան չեմ տեսել, ես չեմ տեսել, որ կառավարությունը եւ ներկա եւ անցյալ կառավարությունները ունեն լուրջ, այսպես ասենք, ծրագրեր գիտության հետ կապված, եւ այդ լուրջ ծրագրերը պետք է արտացոլված լինեն, եթե ունեն, պետք է արտացոլված լինեն հստակ ռազմավարություններով, ոչ թե թղթի վրա գրված 30 էջանոց գեղեցիկ ինչ-որ բառերով, այլ հստակ ռազմավարություն, որտեղ հստակ ժամանակացույցով, հստակ սպասելիքներով եւ քայլերով նշված կլինի, թե ինչ է ծրագրում պետությունը անել առաջիկա 5, իսկ ցանկալիա նույնիսկ 10 տարվա կտրվածքով։ Երբ որ այդ ռազմավարությունը կրկնի, անկախ արդեն կառավարությունը ով է, դու գիտես, որ այս տարի սա է լինելու, հաջորդ տարի սա է լինելու, եւ դու սպասում ես, որ 3-րդ կամ 4-րդ տարվան այսպիսի արդյունքներ պետք է ունենաս։ Դա չկա, դա չի եղել եւ հիմա էլ չկա։ Քանի չկա, խոսել, որ պետությունը փոխել է իր քաղաքականությունը գիտության նկատմամբ, անտեղի է։ Ուղղակի կարելի է ասել, որ հա, միգուցե մի քիչ ավելի ուշադրություն է դարձնում, հա, միգուցե մի քիչ ավելի կարևորում է, բայց այդքան, ուրիշ ոչ մի բան։ Կառավարությունը պետք է գիտակցի, որ կրթությունը այն ոլորտն է, որտեղ դու կարող ես ներդրում անել եւ չսպասել կարճաժամկետ արդյունքի, այլ այդտեղ երկարաժամկետ արդյունքն է կարևոր։
չես կարող որպես բիզնեսի վերաբերվել, չէ՞, գիտությանը։ Ճիշտ է, միանշանակ։ Պետք է դա հասկանալ պետությունը, թե ոչ։ Եվ արդյոք մեր պետությունը հասկանում է դա։ Ընդհանրապես պետք է հստակ դիտակցել, որ եւ կրթության ոլորտը, եւ գիտության ոլորտը, սրանք այն ոլորտներն են, որտեղ արված ներդրումները, խոսքը միայն ֆինանսական չէ, ընդհանրապես արված ցանկացած ներդրում երկարաժամկետ պերսպեկտիվայում է երևում արդյունքը։ Այսինքն անհնար ակնկալ է, որ 1 կամ 2 տարի հետո դուք կտեսնեք այսօրվա արվածի արդյունքը, հա։ Եվ ընդ որում կարող է նույնիսկ 10 տարվա կտրվածքով դուք շատ շոշափելի ուղիղ արդյունք չտեսնեք։ Դրա համար այդ ոլորտում դուք պետք է սիստեմատիկ աշխատեք, առանց ակնկալելու, որ 2-3 տարի հետո լուրջ արդյունք ելնելու։ Բայց քանի որ որպես կանոն շատ կառավարություններ, հատկապես, այսպես ասենք, պոպուլիզմի հետևից գնացող կառավարություններ, որոնց համար շատ կարևոր է ժողովրդի ձայնը, ժողովրդի կարծիքը, իրենք շատ կարևորում են կարճաժամկետ երևույթները, դրա համար իրենք անտեսում են գիտությունը, անտեսում են կրթությունը, որովհետև այնտեղ կարճաժամկետ տևողության մեջ էֆեկտ չի երևում։ Կարող է իրենց օրոք չգրանցվի, չէ՞, լավ արդյունքը, նաև դա էլ կա։ Շատ հավանական է, ոչ թե նույնիսկ կարող է, շատ հավանական է, որ իրենց օրոք որևէ արդյունք չերևա, բայց 10 տարի հետո դա երևալու է։ Եվ մարդիկ դա աստիճանաբար զգալու են իրենց, այսպես ասենք, մաշկի վրա այդ արդյունքները։ Եվ դա կարող է վերագրվել ուրիշի։ Դե հա։ Երևի այդ մտավախությունն էլ ունի։ Շատ հավանական է։ Ինչ է անհրաժեշտ, որպեսզի կրթական համակարգից խոսեցինք, ինչ է անհրաժեշտ, որպեսզի մեր դպրոցներում, համալսարաններում գիտակցեն այդ գիտական գործունեության կարևորությունը եւ պրակտիկ գործունեությանը գիտական ավելի մեծ տեղ տան։ Գիտեք ինչ, ընդհանուր առմամբ համալսարանների նախ առաջին հերթին գործունեության եւ հատկապես դրա հիմքում գտնվող ֆինանսավորման մեխանիզմները պետք է փոխվեն։ Համալսարանները, այսօր խոսքը առաջին հերթին պետական համալսարանների մասն է։ Իրենք ըստ էության, եթե դուք նայեք, թե ինչպես է ձևավորվում իրենց բյուջեն, իրենց բյուջեի բացարձակ մեծամասնությունը, երևի 90%, եթե ոչ ավել, ձևավորվում է ուսանողներից գանձված, ուրեմն ուսման վարձերի հիման վրա։ Այդպիսի մեխանիզմով ձևավորվող բյուջեի դեպքում այդ համալսարանները չեն կարողանալու առանձնապես լուրջ գիտությամբ զբաղվեն, որտեղ ուղղակի ազատ ֆինանսական միջոցներ չեն ունենալու, որպեսզի ներդնեն գիտության մեջ։ Հիմա այստեղ փոփոխություններ են պետք, այստեղ պետք է իհարկե նորից պետությունը իր ներդրումը անի։ Պետությունը պետք է ստեղծի նոր գիտական կենտրոններ, որոնք կարող են կծված լինել համալսարաններին։ Բացի դրանից, օրենսդրական փոփոխություններն էլ են շատ կարևոր, այսինքն պետք է այնպիսի օրենսդրական միջավայր ստեղծել, որ խրախուսի նույնիսկ անհատ ձեռներեցներին գնալ եւ ներդրում անել համալսարանական կամ ընդհանրապես գիտության մեջ, անկախ նաեւ համալսարանական է թե ակադեմիական, ուրեմն գիտություն է։ Տեսեք, վերջերս վառ օրինակ եղավ, համալսարանում բացվեց մեխանիկական ուսուցման լաբորատորիա մասնավոր ընկերության կողմից։ Սա մի օրինակ է, բայց եթե օրենսդրական միջավայրը այնպեսին լինի, որը խրախուսի մասնավոր ընկերություններին ունենալ նման գիտակրթական լաբորատորիաներ, ես վստահ եմ, դա միակ օրինակը չի լինի, բազմաթիվ այլ օրինակներ էլ կլինեն։ Տարբեր երկրներում մեխանիզմները խրախուսման շատ տարբեր են, բայց ամենատարածված գործիքը դա հարկային արտոնությունն է։ Երբ որ մասնավորը ներդրում է անում գիտության մեջ, իր առած ներդրման չափով ինքը հարկային արտոնություն է ստանում իր տնտեսական գործունեության ընթացքում։ Սա շատ պարզ մեխանիզմ է, որը տասնյակ երկրներում օգտագործվում է։ Մեխանիզացիան մասին օրենքին է նման, որը որ ասենք արվեստի ոլորտում, երբ որ այո, ինչ որ չափով նման ներդրում են անում, ազատվում են որոշակի օրեն հարկերից, նույնը կարող է գիտության ոլորտում։ Այդպիսի գործիքներ բազմաթիվ կան, եւ կառավարությունը կարող է այդ գործիքները օգտագործել, հատկապես որ իր վրա դա լուրջ ֆինանսական ծանրաբեռնվածություն չի բերում, բայց այդ գործիքը, այդպիսի գործիքները ընդհանուր առմամբ միջավայր են փոխում, երբ որ իրենք բոլորը միասին օգտագործվում են։ Բայց ելի նորից եմ կրկնում, նույնիսկ մասնավորը, եթե մենք ուզում ենք մասնավորին բերել, որպես ինքը գիտության մեջ ներդրում անի, համալսարանական գիտության մեջ ներդրում անի, պետք է օրինակ ցույց տանք, իսկ այդ օրինակը պետությունը պետք է լինի, ինքը իր օրինակով պետք է ցույց տա, որ եկեք ստեղծեք նոր լաբորատորիաներ, որովհետև ես էլ եմ ստեղծում, որովհետև դա ձեզ համար երկարաժամկետ պերսպեկտիվայով լուրջ եկամտի աղբյուր է լինելու։ Այդպես ամբողջ աշխարհում է, ու նոր ես բան չեմ ասում, ինչ որ նոր հեծանիվ չեմ օրինում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Երևանի ժամանակով զրուցաշարներ Factor TV-ի եթերում կհանդիպենք։